Ես կարծում եմ, կսկսենք ձյան մաքրման աշխատանքներից, պարոն Արեյան, պետք է խնդրեմ զեկուցեք ընդհանուր իրականացված աշխատանքների մասին և հետո կքննարկենք։ Պարոն քաղաքապետ, տեղումները սկսվել են 23-ին, շարունակվել 24-ին, այնուհետև շարունակվել 26-ին և 27-ը ամբողջությամբ։ Մոբիլիզացված են եղել բոլոր ռեսուրսները, մեխանիզմները, անհրաժեշտ նյութերն ու պարագաները։ Մաքրման աշխատանքները տեղում ղեկավարել են վարչական շրջանների ղեկավարները անձամբ և կոմունալ տնտեսության վարչությունը քաղաքապետանից։ Աջակցել են բոլոր կառույցները, փոխքաղաքապետեր, հիմնարկների տնօրեններ։ Պարոն քաղաքապետ, նշված ժամանակահատվածում մայրաքաղաքի հիմնական և երկրորդային փողոցները եղել են անցանելի։ Որևէ անանցանելի փողոց ձյան կամ սառույցի պատճառով չի եղել, դա վկայել են օպերատիվ աշխատանքի ընթացքում և պարեկային ծառայությունը և Երևան քաղաքի փրկարար ծառայությունը։ Որոշակի դժվարություններ որոշակի ժամերի առաջացել են, դա եղել է երթևեկի ինտենսիվությամբ։ Եվս մեկ անգամ խնդրում եմ գրանցենք, որ անանցանելի փողոց մայրաքաղաքում չի գրանցվել։ Այս պահի դրությամբ շարունակվում են մշակման աշխատանքները, սառույցների վերացման աշխատանքները բազմաբնակարան բազմահարկ շենքերից, ստորգետնյա թունելային կառույցներ, տրանսպորտային հանգույցներ։ Խնդրահարույց և անելիք կա մայթերի հետ կապված, մայթերի մաքրման հետ կապված, որը կշարունակվի, շարունակաբար է, այս շաբաթ տեղումներ չի գրանցել, բայց կա ջերմաստիճանի ցածր ջերմաստիճան մինչև -6, ինչը չի թողնելու, որ մենք մայթերը թողնենք այդ վիճակում։ Մայթերի մշակման հետ կապված, երեկվա ձեր առաջադրանքի հետ կապված, պարոն քաղաքապետ, խնդրեի, որ վարչականի ղեկավարները իրենք ևս ներկայացնեն արված և անելիքները։ Շնորհակալ եմ, պարոն Արեյան, նախ ուզում եմ մի քանի կարևոր եզրահանգումներ անել արված աշխատանքներից, առաջին հերթին բավականին մեծ քանակով մարդ և տեխնիկա մոբիլիզացեց աշխատանքներն իրականացնելու համար, ձնամաքրման աշխատանքներն իրականացնելու համար և չհաշված 1-2, այսպես ասած, հիմնական խնդի, հիմնական ճանապարհների վրա մենք խնդիր չենք ունեցել։ Հիմնականում երկրորդային ճանապարհների վրա նույնպես խնդիր չենք ունեցել։ Մեր խնդիրները հիմնականում արձանագրվել են մայթերին և արձանագրվել են միջբակային տարածքներում, որտեղ որ մինչև հիմա էլ այդ խնդիրը կա։ Եվ այստեղ շատ կարևոր եմ համարում ներգրավել բոլոր այն ռեսուրսները, որոնք որ օրենքով և ավականու որոշումներով նախատեսված են, մասնավորապես մասնավոր սեկտորը, որը նույնպես պարտավոր է այս աշխատանքներին միանալ, պետք է տեղեկացված լինի նվազագույնը, և կարծում եմ այն, որ միայն մենք այսօր ենք դրա մասին խոսում, և փաստացի ես շատ ակտիվ մասնակցություն մասնավոր սեկտորի կողմից չեմ տեսել, որպես այդպիսին, սա նաև մեր խնդիրների շարքում է, այսինքն մենք բավարար չափով հասկանում եմ նաև, որ միգուցե տուգանքի չափն անվազ, բայց կարծում եմ այստեղ կարելի է գործընկերային տրամաբանությամբ գնալ, և ես խնդրում եմ բոլոր վարչական շրջանների ղեկավարներին, այսօր բոլորին համապատասխան իրենց անձնակազմին ուղարկել, կոմունիկացվել բոլորի հետ, մայթերի մաքրման պատասխանատվությունը հստակ ֆիքսել, որ բոլոր այն տնտեսվարողներին, ովքեր որ այդտեղ որոշակի գործունեություն են ծավալում, և ակնկալել, որ նրանք պրոակտիվ այդ աշխատանքները կիրականացնեն։ Մեր խնդիրը շարունակում է մնալ բակային հատվածները, ասեցի մայթերը, և իհարկե ամենամեծ խնդիրը, ամենաշատ ձյունը տեղացել էր Facebook-ում, որովհետև այն աշխատանքները, որ արվում փաստորեն ըստ ամենայն դեպս իմ տպավորությունը սոցիալական ցանցերից այնպիսին էր, որ առհասարակ ոչ մի տեխնիկա և ոչ մի մարդ չի աշխատում, չնայած որ երևի թե վերջին տարիների ընթացքում ամենամեծ քանակով մարդկային և տեխնիկական ներուժներ ներդրված, որպեսզի կնշեք, պարոն Արեյան, քանի հոգի էր, մոտ 800 հոգի մարդ։ Մոտ 800 հոգի բանվորական կազմ են եղել, 106 միավոր ՅԱՍՄ-ի տեխնիկան և 28 միավոր
կանաչապատման գումարած այն տեխնիկան, որ վարչական շրջանների ղեկավարները ներգրավել էին մասնավոր ընկերություններից իրենց նախաձեռնությամբ. Պարոն քաղաքապետ, ձյան ցածկույթը կազմել է 20 սանտիմետր, հյուսային գոտում 10-12 սանտիմետր, միջին գոտում բավականին ձյան ցածկույթ է գոյացել քաղաքում. Այնուամենայնիվ պետք է արձանագրենք, որ այս արդյունքները ոչ բավարար են, այսինքն այո ճանապարհները մաքուր եղել են, այո նույնիսկ երկրորդային ճանապարհների վրա աշխատանքները արվել են, բայց միջբակային տարածքները եւ մայթերը դեռևս խնդրահարույց են, նույնիսկ մինչեւ այսօր, եւ հետեւապես դա նշանակում է, որ կատարված կոմպլեքս համակարգային աշխատանքները չեն կարող բավարար գնահատել, հետեւապես համապատասխան միջոցներ պետք է ձեռնարկվեն, պարոն Արեան, ի սկզբանե նման, մենք իմացել ենք, չէ՞, որ այս օրերին ձյունը գալու է, եւ վստահ եմ, որ ԵԱՍՄ-ը հիմնարկումել են իմացը, վստահ եմ, որ տեխնիկայի առումով մենք հարցեր ունենք դեռևս մայթերի մաքրման առումով, վստահ եմ, որ ոչ պատշաճ աշխատանք է իրականացվել տնտեսվարողների հետ, այսինքն մարդկանց նախորոք չի զգուշացվել, որ ժողովուրդ ջան, չմոռանաք, դուք եք պատասխանատուն, եւ միջբակային տարածքները, դա էլ պետք է հասկանանք, ում պատասխանատվության գոտին է հստակ, որպեսզի հաջորդ անգամները այս երկու մայթեր եւ միջբակային տարածքներում նույնպես խնդիր չունենանք. Այսքանը